Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պայեն Ղազարյան, նաև ազատամարտիկներն են սկսել միանալ երթին շարժմանը, ի՞նչ ակնկալիքներ կարելի է ունենալ այս շարժում։ Գիտեք ինչ կա, ինչ ասել է ազատամարտիկ։ Ամեն մի տղամարդ պարտավոր է վերկը լրացնել այս շարքը, որովհետև այս ամբողջ աղմուկ աղաղակը պատվի խնդիրն է հայ տղամարդու, պատվի հարցն է լուծում։ Ինչ է նշանակում, գիտեք ինչ կա, արեք սա տանք ձեզ, թուրքեր, թե չէ ձեզ կծեցեն, քո վարշավետ ինչ ասեմ, պետք է գյուղը տաս, թե չէ քեզ ծեցելու են, քո մեքենան տաս, թե չէ քեզ ծեցելու են, քո կնոջ աղջկա տաս, թե չէ քեզ ծեցելու են, այդ ինչ հիմարություն նրա, որ իրանք դուս են տալիս, որը մեզ ասեն հասել է այն վիճակը, որ չկա ազատամարտիկ, չկա պոետ, չկա մտավորական, մտավորականները այստեղ են, մտավորականը նա չէ, որ լաջուտակա նվակում, մտավորականը նա է, որ հայնիկի փորձության պահին, սովի համաշխարհի պահին, պատերազմի պահին, իր տեսակը չի կորցնում, դրանք են մտավորականները, դուք վերսել մետ խռնամբոխը դեմ եք դրել, իրեն դրել եք գիտնականի պես անասուն-անասուն խոսումա, ինչպես բաղամի էշը։ Բաղի իմաստուն են դարձել ինչպես բաղամի էշը, հիմա այնպես որ մտածելու ժամանակ չկա, մենք պետք է բոլորս հավաքենք ու հայ կանանց կոչ եմ անում ես, դուրս քշեք ձեր տղամարդիկին, մի թողեք ձեր պատիվը մնա անպաշտպան, մենք չենք թողալու անպաշտպան մնա մեր հայրենիքը, դրա համար հավաքվել ենք ստեղ ու հրամայականը նա է, որ ամեն մեկը նա իր աղջնակին ու հիշի, որ նրա պատվի համար է այստեղ կանգնած, ոչ ես տամոքսի համար նստի հերոստատեսությամ հիմար բաներ դուստա, խաղաղության գրա, խաղաղության հետևը պահկվում են, խաղաղության հետևը թաքնվում են, միայն վախկոտները, մենք էլ ենք խաղաղություն ուզում, բայց այդ խաղաղությունը պետք լինի արժանապատիվ, որ չհոտնահարի մեր ժողովրդի շահերը։ Ղազարյան, այս երթը առաջնորդում են հոգևորականները, իսկ քաղաքական իշխանությունն ասում է հոգևորականը չպիտի զբաղվի քաղաքականությամբ, ասում են Աստծո անունը տալով այն շահարկելով չի կարելի քաղաքականությամբ զբաղվել, ինչ կասեմ, որ անգրագետ մարդիկ են, Տեր Աստված ինքն է ասել պայքարիր չարի դեմ, այդ հոգևորականները չարի դեմ են պայքարում, ինչ ասել է քաղաքականություն, չկա այստեղ քաղաքականություն, այստեղ դրված է մի հարց, մեզ կամ ստորացնում են, ոչ չասնում են, Հայաստան չի լինելու, կամ էլ մենք պատվախնդիր ապրելու ենք, կամ էլ զենքը ձեռներից զոհվենք, ոչ մեկ չի վախենում զոհվելուց, դրա համար հարկավոր է կազմակերպել այնպես, որպեսզի ավելի լավ է ոչխարների հրամանատարը այրուս լինի, քան այրուսների հրամանատարը ոչխար լինի, դրա համար մենք այսօր վեճ ենք, շնորհակալություն։